հարցումներ կան, միշտ ալ պիտի լան։ Բոլոր ժամանակներու, բոլոր տարիքի, տարբեր վարականերու, եւ լավ է հարցում հարցնելը, բայց հետաքրական է նաեւ սիրելիներ, թե որքանով պատրաստ ենք յուրաքանչյուր հարցումի պատասխանը լսելու։ Որովհետեւ հարցեր կան, որ ունին բազմատեսակ կարծեք պատասխաններ։ Հարցեր կան կամ հարցումներ կան, որոնք ունենան այնպիսի պատասխաններ, ուր հաջող երբ կլսենք, կդրտմինք, ինչպես մեծ հարուստ երիտասարդներ։ Հարցումներ կան, որոնց պատասխանները կշփոթեցնեն մեզ, կշվարեցնեն մեզ, ինչպես էր բարական Նիկոդեմոսին։ Հարցումներ կան, որոնց պատասխանները հաջող նաև կքայտակեցնեն մեզ, ինչպես էր բարական նաև Գարտմը Քրիստոսի աշակերտներուն, որոնք երբ լսեցին, գսեք, հայտաղեցան, չգրցան հասկնալ այդ բոլորի իմաստը եւ ցկեցին կացին։ Նույնպես նաեւ այսօր է, հաջող կփորձենք հարցումներ հարցնել, թե որքանով պատրաստ ենք ոչ թե միայն հարցումը հարցնելու, լավ է հարցում հարցնելը, թե որքանով պատրաստ ենք այդ հարցումին պատասխանը ունենալու եւ այդ հարցումի պատասխանը իրապես ընդունելու։ Եվ այդ հարցերն մեկն է այսօրվան, թե արդյոք ինչու կան արգելքներ, որոշ արգելքներ մեծ բահքի շրջանի դեպոգության։ Օրինակի համար մեծ բահքի շրջանին գիտենք, որ մենք որոշ երևույթներ կան մանավանդ եկեղեցական արարողական գարկի մեջ, ուր փոփոխություններու կենթարկվին։ Օրինակի համար, երբ վարակույրը կփակվի, օրինակի համար մեծ բահքի շրջանին բսակ արարողություններ դեղի չեն ունենար։ Եվ սա կնշանակի գարձեք ծևոմը այդ ժամանակահատվածը դխրության, գարձեք սուքի, գարձեք այսպես նեղված վիճակ լալու։ Հակառակորդ, որ ասեմ նաև, որ աստվածաշնչական մեջբերումներ հաջող կարելի է անել, երբ Քրիստոս կսե, երբ ծոմ կբահեք, երբ պահեցողության մեջ կլակ, դրդում երես մի լակ, չէ՞, դխուր երես մի լակ, ընտակարակը ժպտում, այսպես ժպտալով թիմավորեցեք մարդիկը, եւ երբեք հայտի մի ենեք, որ դուք ծոմաբահության կամ պահեցողության մեջ եք։ Բայց երբ որ արգելքներ կթրվին, եւ այս վարական ինչպես հիշվեցա, օրինակ համար վարակույրի փակվելն է, կամ որոշ արարողագարքեր կփոփոխվին, կամ օրինակ համար հաջող մարդիկ հարց կտան, ինչու արդյոք գարելի չէ բսակ ամուսնության խորուրդը տեղի ունենա, հետաքրական է, որ դարձյալ աստվածաշնչական բացատրությամբ Քրիստոս կսե, արդյոք կրնակ ուրախություն ունենալ, մանավանդ երբ որ փեսան ցեզի հետ չէ։ Եվ այս վարականին փեսան ինքը կդառնա Հիսուս Քրիստոսը, ինքը, ինչպես մի դեսեր Բողոս Արաքյալ, եկեղեցին եթե հարսն է, իսկ եկեղեցկով փեսան, հարսի փեսան Հիսուս Քրիստոսն է։ Երբ որ հիմա Հիսուս Քրիստոսը ճունինք առայժմ, ուր խորհրդանշական այդ տվյալն է, որ մեզի գուտա եւ մեզի գսորվեցն է, եւ նաեւ մեզի գուկա հիշեցնելու, որ այս մեծ բահքի ժամանակահատվածը ուրիշ բան չէ, եթե ոչ գիտակցության, անդրադարձի, զղջումի եւ աբաշխարության, եւ այնպիսի հույսով եւ վստահությամբ սպասելու եւ թիմավորելու հրաշապարտ հարությունը Հիսուս Քրիստոսի։ Սա կնշանակե, որ եթե երբեք որոշ արգելքներ կան, օրինակ համար լավ շատ աղեք, եթե երբեք կարելի չէ պսակ ամուսնություն ունենալ, արդյոք կարելի է մկրտություն ունենալ, կարելի է մկրտություն ունենալ, բայց արդյոք կարելի չէ, որ այդ մկրտության գողքին նաեւ մենք ունենանք խրախճանքի բահմը, չէ՞, հավակույտը։ Ինչպես կարելի այս երկու երևույթները հաշտեցնել, մանավանդ այսօր գիտեք, երբ որ մենք թեգուս որպես հավատացյալներ, ուր այնպես նկարձենք, թե ամեն ինչ արդոնված է, բայց երբ որ որոշ արգելքներ կան, այդ արգելքները հոգուտ մեզի համար է։ Եվ հետեապար մեծ բահքի շրջանը եկեք իրապես վերածենք լավագույն առիթի, անդրադարձի գիտակցության, անդրադարձի գիտակցության, զղջումի եւ աբաշխարության, անդրադառնալու, թե այդ վարակույրը, որ փակված է, ուրիշ բան չէ, թե ոչ մեղքի հասկացողությունն է, որ արգելք է մեր եւ Աստծո միջեւ, սպասելով հույսով, որ այդ արգելքը վերնա Հիսուս Քրիստոսի խաչելությամբ, թաղմամբ ու մանավանդ հարությամբ, ուր վերստին մեզի տրվելու այն ուրախությունը, որ Քրիստոս ինքը մեզի խոստացած է։ Սիրելիներ, չմոռնակ ձեր հարցերը ներկայացնելու, ինչպես բաստարի վրա գերեվի այն մանրամասնությունները, հեռախոսահամարներ կամ Facebook-յան հասցեն, կսպասեմ ձեր հարցումներուն, որպեսի հարմարվույն ըստ պատշաճմուն աստվածաշնչական մոտեցումներով ունենանք նաև մեր հարցումներու պատասխանը։